Եվրոպական դիտորդների նոր տեխնիկական առաքելությունը Հայաստանում է։ Այս մասին դեկտեմբերի 26-ին հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում նշել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Այն դիտորդները, որոնք եկել էին հոկտեմբերին, նրանք գնացել են։ Այսօր նոր տեխնիկական առաքելություն կա Հայաստանում, որը պետք է գնահատի իրավիճակը, ասել են նա։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանների հաստատությունները հրապարակել են Լաչինի միջանցքի արգելափակման հումանիտար հետևանքների վերաբերյալ արտահերտ զեկույց նոր թարմացված տվյալներով։ Զեկույցում ամփոփվել է ադրբեջանական հանրային խոսույթը եւ վերլուծվել են ադրբեջանցի պաշտոնատար անձանց հայտարարությունները, որի արդյունքներով հետևությունն այն է, որ ադրբեջանի ղեկավարությունը դեռ նոյեմբերից պատրաստել եւ ուղղորդել է հանրային կարծիքը Լաչինի հումանիտար միջանցքի արգելափակման համար։ Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի պաշտպանական խումբը միջնորդությամբ կրկին դիմելու է դատարան՝ նրա խափանման միջոցի փոփոխության նպատակով։ Տոնոյանի պաշտպանական թիմը հայտարարում է, թե ձերբակալումից 1 տարի եւ 3 ամիս անց է միայն հնարավորություն ստացել 3 դատական նիստերի ընթացքում հրապարակել եւ հետազոտել իրենց ձևակերպումը, մեղադրանքն ամբողջապես հերքող փաստական տվյալներն ու ապացույցները։ Պեմզաշենում սպանդի գործով մեղադրյալ Վրույդ Բարսեղյանը մեղսունակ է ճանաչվել, այսինքն անձը հիվանդ չէ եւ գիտակցել է կատարածը, մասնակցելու է քնչական եւ դատաքնչական գործողությունների։ Հիշեցնենք, ողբերգական դեպքի ժամանակ սպանվել էր մայրը եւ երկու երեխաները։ Նրանք հայտնաբերվել էին Ննջասենյակում սուր կտրող ծակող գործիքի բազմաթիվ հետքերով, ձեռքերը կապված վիճակում։ Արցախում հայերի համար վատ լուրեր են կուտակվում։ 3 դեկտեմբերի 26-ին ռուսները ոչ միայն չեն ազատել Լաչինի միջանցքը, այլև Պակիստանցի խորհրդավոր ուսանողներ հայտարարել են, թե ցանկանում են միանալ ադրբեջանցի ակտիվիստերին՝ ուժեղացնելու շրջափակումը։ Թվիթերյան իր միկրոբլոգում գրել է ֆրանսիական Le Figaro պարբերականի փոխտնօրեն Ժան-Քրիստոֆ Բուիսոնը։ Հիշեցնենք, կեղծ բնապահպանական պատրվակներ ներկայացնելով մի խումբ ադրբեջանցիներ Լաչինի միջանցքը փակեն պահում արդեն 16 օր։ Ռուսական 10 պետական լրատվական գործակալությունը հրապարակել է հատվածներ արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հարցազրույցից։ Դրանցից մեկում ռուս նախարարը պնդել է, թե Վաշինգտոնում ինչ-որ մեկը Ռուսաստանի նախագահին ֆիզիկապես ոչնչացնելու ծրագիր է մշակում։ Եթե ինչ-որ մեկի կողմից նման գաղափարները իրականում փայփայվում են, ապա այդ ոմն մեկը պետք է լավ մտածի նման ծրագրերի հնարավոր հետևանքների մասին, հայտարարել է Լավրովը։